Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Նիկոլ Փաշինյանը շարունակում է հոգևորականներին վարկաբեկող հայտարարությունները։ Եսայի մի քիչ առաջ կգաք, որ օպերատորներին խնդիր չի։ Եսայի Նիկոլ Փաշինյանը շարունակում է հոգևորականներին վարկաբեկելու հայտարարությունները եւ նաեւ իշխող թիմից տպավորություն են ուզում ստեղծել, որ այս ամենը ոչ թե եկեղեցու դեմ է, այլ առանձին հոգևորականների, ովքեր խախտել են ուխտը եւ այլն։ Ինչ կասեք այն մարդկանց, ովքեր միգուցե հավատում են, որ այս ամենը եկեղեցու դեմ չէ։ Նախ եկեղեցին հոգևորականից զատելու այս խոսույթը, որ շրջանառության մեջ է դրվում, որևէ կապ չունի իրականության հետ եւ եկեղեցին հոգևորականը այս դեպքում տարանջատել ու ասել, որ մենք եկեղեցու դեմ չենք պայքարում, այլ կոնկրետ ինչ-որ հոգևորականների հետ է խնդիրը, այս արհեստական է եւ շինծու եւ բոլորիս համար հասկանալի է դրա ենթատեքստը եւ հասկանալի է, որ մարդիկ այս կերպով փորձում են ժողովրդի մեջ մի տեսակ իրենց վարկը պահելու, որովհետեւ շատ հայտնի է, եթե թիրախը եկեղեցին է, հասկանալի է, որ ժողովրդի մեջ ընկալումը տարբեր է, երբ որ կոնկրետ այստեղ առանձին հոգևորականներին են թիրախավորում, այս դեպքում արդեն մի տեսակ սլակները թեքում են, սա էժան մանիպուլյացիա է, շատ էժան եւ ինչքան էլ ջանք թափեն եկեղեցին այստեղ հոգևորականը ի գլուխ ունենալով հայոց հայրապետին, դա մեկ ամբողջական ազգային կառույց է, որը դարձել է թիրախ։ Խոսակցություններ կան, որ եկեղեցի ներսից պարակտելու նաև գործընթացներ է իրականացվում։ Արդյոք կհաջողվի այդ գործը։ Կարող ենք ասել այն հայտարարությունները, որ ամուսնացյալ քահանաները իբր թե այս ամենի հետ կապ չունեն եւ ամուսնացյալ քահանաների մեջ կան արժանի քահանաներ, կուսակրոնները արժանի չեն եւ այլն, այս տեսակ հայտարարություններ, որ իշխանական թևի ներկայացուցիչների կողմից լինում են, սրանք հենց այդ պարզ պրիմիտիվ մոտեցումն է եկեղեցու իրենց պատկերացումներով եկեղեցու ներսում այդ պարակտումը բերելու, բայց երբևէ նման պարակտում չի կարող լինել, չի եղել եւ չի էլ կարող լինել։ Վեհապարի դեմ դուրս չեն գա եկեղեցուց։ Իհարկե ոչ։ Հենց եկեղեցին իր նվիրապետական կառույցով ամբողջական է, լիարժեք է, ուժեղ է հենց այդ խոնարհությամբ, այդ հնազանդությամբ եւ համախմբվածությամբ։ Ինչ ակնկալիքներ ունեք իրավապահ համակարգից։ Անկեղծ որ ասեմ, այս ամեն ինչը տեսնելով ոչ մի այն ինչ որ հիմա տեղի ունենում, բայց ակնկալիքները մեր հույս ունենք, որ արդար դատավարություն կլինի, հույս ունենք, որ օբյեկտիվ քննություն կլինի, որովհետև Միքայել Սրբազանի ներկայացված մեղադրանքը կարծում եմ բոլորիս էլ հայտնի է, բոլորս այս մասին ծանոթ ենք, հրապարակային դա եղել է, բոլորս տեսել ենք, լսել ենք եւ կամենապարզ սովորական իրավական կրթություն ունեցող մարդ էլ կարող է հասնել, որտեղ ոչ մի հանցակաց, ոչ մի իրականում խնդիր չկա այս աստիճան աղմուկ բարձրացնելու եւ նման մեղադրանք ներկայացնելու։ Իհարկե սա բայց Փաշինյանը արդեն կանխական որոշել էր, որ 1-ից 2 ամսվա կալանք պետք է լինի։ Իր վերջին գրառման մեջ նա այդպես էր ասել։ Դե հա, դե ամեն դեպքում նշանակում է հրահանգը արդեն կա, որ ակնհայտ է։ Բնականաբար ինչի մենակ այս դեպքում ակնհայտ է հրահանգը իրավապահներին, իրավապահ համակարգին, դատական համակարգին, մենք այս վերջին օրերին, վերջին շրջանում դրա հստակ օրինակները բազմիցս տեսել ենք, որ դա կառավարվում է մեկ մարդու կողմից։ Ինչու հենց այս պահին ու հենց Միքայել Սրբազանին, որովհետև խոսում է մի ելույթի մասին, հարցազրույցի մասին, որի հիման վրա նաև շատ ավելի վաղ էր, այսինքն 2 տարվա արդեն վաղեմություն ունի այդ տեսանյութը ու նաև Սրբազանի խոսքը, բայց որոշվեց հենց այս պահին նրա վրա քրեական բարույթ գործ հարուցել, ինչն էր պատճառը։ Գիտեք, երևի թե ես չեմ կարող միանշանակ պնդել, բայց նաև հաշվի առնելով այսօրվա մեր վերլուծաբանների հրապարակումները եւ մոտեցումները, սա սկսվեց Սամվել Կարապետյանով, հետո Բագրատ Սրբազանի ձերբակալությունը եւ հիմա Միքայել, սա մի տեսակ շղթա է, անընդհատ ինչ որ բան այսպես մեր հասարակության մեջ արհեստականորեն եռացող պահելու, երբեմն նույնիսկ իրենց ձախողումները մեկը մյուսով Աստված գիտի, չեմ կարող, չգիտեմ։
Չգիտեմ, չեմ կարող, ոչինչ չեմ կարող ասել։ Փաստաբանների հետ կապի մեջ եք որ Այս պահին, չէ, այս պահին սրբազանի փաստաբանի կապի մեջ չեն կարողանում կապի մեջ լինել այս պահին։ Տերեսայի մի հարցել Մայրաթորը 2 դատապարտող հայտարարություն արեց, ամեն դեպքում եթե կալանք ներկայացվի որպես միջնորդություն, ինչ է լինելու Մայրաթորի հաջորդ Դե մենք արդեն հայտարարվել է, որ բոլոր օրինական միջոցներով մենք հետապնդելու ենք, հետամուտ ենք լինելու, որպեսզի արդար կառավարություն լինի եւ օբյեկտիվ քննություն լինի։ Կապրենք կտեսնենք Աստված առաջ, բայց Մայրաթորը այս հանձնառությունը ունի, որ հուսանք, որ նաև հավատում ենք, որ ինչ որտեղ մեր իրավապահ համակարգի, դատական իշխանությունների կոնկրետ առանձին անդամների մոտ ինչ որ կերպ խիղճը կարողանա եւ կփորձեն նաև օբյեկտիվ ու արդար գտնվել։ Եթե ոչ, ամեն դեպքում եկեղեցին հստակորեն արձանագրել է, որ ամբողջ իր հնարավորություններով եւ օրինական բոլոր հնարավորություններով հետամուտ է լինելու, որպեսզի արդար քննություն։ Այդ բոլոր հնարավորություններով հանդերձ առաքելական եկեղեցուն կհաջողվի դիմագրավել այս պայքարին, որը իշխանությունը տաղավարել է։ Մենք շատ ավելի ծանր օրեր ենք ապրել եւ շատ ավելի ծանր պայքարներ ենք դիմագրավել։ Վստահ եմ, որ սա էլ կհաղթարենք։